Հաջողության բանալին ակցիան շարունակվում է, ընկերներ։ Հավաքեք թալիսմանների այս գեղեցիկ հավաքածուն մասնակցելով այս ակցիային։ Միացեք հաջողության բանալին ակցիային եւ դարձեք այն հաջողակ մարդկանց խմբի մի մասը, որոնք մշտապես զարգանում են եւ ձգտում ավելի լավը դարձնել իրենց եւ շրջապատի կյանքը։ Ինչպես ստանալ հաջողության բանալին, ինչպես մասնակցել այս ակցիային։ Թարմացված պայմանները բոլոր նրանց համար են, ովքեր կմիանան ակցիային 16-րդ կատալոգից սկսած եւ դրանից հետո։ Եվ այսպես, 8 շրջան, այսինքն 8 կատալոգ անընդմեջ, ձեր անձնական գնումների մեջ ունեցեք 30 առողջության բալ եւ հաջողության բանալին կլինի ձերը։ Եթե շրջաններից մեկում հանկարծ բաց եք թողնում եւ 30 բալ չի լինում, հա, առողջության ապրանքներից, ապա կարող եք շարունակել մասնակցելով ակցիային հաջորդ կատալոգում, այսինքն հաջորդ կատալոգում դուք պետք է կրկնակի անեք, 60 եւ ավելի բալ առողջության ապրանք գնեք։ Պատկերացրեցինք սա։ Եվ հիմա կարդում եմ պայմանները նրանց համար, ովքեր սկսել են մասնակցել ակցիային մինչև 15-րդ կատալոգը ներառյալ։ Օրինակ, այս պայմանը ինձ է վերաբերվում եւ բոլոր այն աղջիկներին, ովքեր որ արդեն հաջողության բանալին ստանալու են։ Ուրեմն մենք ինչ ենք անում։ Մենք 8 շրջան անընդմեջ կրկին անձնական ծավալ ենք կատարում, սկսած 50 բալից, որի մեջ պարտադիր պետք է մտնի գոնե մեկ առողջության համար նախատեսված ապրանք։ Այսինքն 8 շրջան, 8 կատալոգ այս պայմանները կատարելուց հետո կրկին հաջողության բանալին կլինի մերը։ Եթե շրջաններից որևէ մեկում չեք կատարել 50 բալ անձնական ծավալ եւ ձեռք չեք բերել առողջության համար նախատեսված գոնե մեկ ապրանք, դեռ կարող եք շարունակել մասնակցությունը ակցիային։ Դրա համար հաջորդ կատալոգում ուղղակի պետք է անել 100 բալ, այսինքն 50-ը նախորդ կատալոգի համար եւ 50-ը գործող կատալոգի համար։ Ընդհանուրում պետք է գնել 2 ապրանք առողջության բաժնից։ Եթե դուք սկսել եք կատարել պայմանը, բայց բաց եք թողել անընդմեջ 2 եւ ավելի շրջան, ապա մասնակցությունը պետք է սկսել նորից։ Ակցիային մասնակցում են հետևյալ երկրները. Հայաստան, Ռուսաստան, Բելառուս, Վրաստան, Ղազախստան, Ղրղզստան, Տաջիկստան, Ուզբեկստան, Մոնղոլիա եւ Թուրքմենստան։ Ակցիայի խորհրդանշական շարունակությունը հաջողության բանալին թալիսմաններն են։ Հիմա դուք կտեսնեք այդ թալիսմանները, որոնք բրիլոկի տեսքով են գալու մեզ։ Ահա տեսեք այս գեղեցիկ թալիսման կախազարդերը, որոնք բանալու կամ ինչպես կուզեք, հա, այդպես կարող եք օգտագործել որպես թալիսման։ Դրանք կաջակցեն ձեզ եւ կհիշեցնեն մեր ընդհանուր մեծ նպատակների մասին։ Նայեք, ուրեմն առաջինը քառաթերթ երեքնուքն իր տիրոջը կպարգևի առողջություն, հարստություն, շրջապատի հարգանքն ու սերը։ Հաջորդ թալիսմանը լինելու է այս իմաստուն բուն։ Հունական դիցաբանության մեջ նա ասոցացվում է Աթենաս աստվածուհու հետ, որը իմաստության եւ գիտության հովանավորն էր։ Արևելյան ավանդույթների համաձայն բուն հարստության եւ հաջողության խորհրդանիշն է։ Հաջողության եւ բարգավաճման փիղը երկարակեցության, հանգստության խորհրդանիշն է, իսկ վերև բարձրացրած կնճիթը խորհրդանշում է հաջողություն եւ բարգավաճում։ Հիմա կարդանք ինչպես ստանալ թալիսմանները։ Այս ակցիան գործում է բոլոր նրանց համար, ովքեր արդեն ստացել են իրենց հաջողության բանալին։ Եթե դեռ չեք հասցրել ստանալ հաջողության բանալին, ավարտին հասցրեք ակցիան եւ սկսեք հավաքել թալիսմանների հավաքածուն։ Օրինակ, ես իմ հաջողության բանալին արդեն ստացել եմ։ Եվ այսպես, 16-րդ կատալոգից սկսած 8 շրջան անընդմեջ անձնական ծավալում ունենում ենք 30 առողջության բալ եւ որպես նվեր ստանում քառաթերթ երեքնուք կախազարդը։ Երկրորդը, քառաթերթ երեքնուք կախազարդը ստանալուց հետո կրկին 8 շրջան անընդմեջ մեր անձնական ծավալում ունենում ենք 30 առողջության բալ եւ նվեր ենք ստանում իմաստուն բու կախազարդը։ Եվ այս նույն պայմանը գործում է հաջողության եւ բարգավաճման փղիկի դեպքում, հա։ Այդ կախազարդը նույնպես այդ պայմանները կատարելով մենք ուղղակի ստանում ենք դա նվեր։ Երեխեք, պայմանները շատ պարզ են։ Ուղղակի անընդմեջ 8 կատալոգ շարունակ մենք մեր գնումների մեջ պետք է ներառենք առողջության ապրանք 30 բալի չափով։ Լավ։ Ակցիայի ընթացքում ձեր հաջողությանը հետևելու համար անձնական էջում մենք կտեսնենք այսպիսի առաջադիմության սանդղակ, այսինքն սա էլ ձեզ կօգնի։ Տեսեք, հենց անցնում եք փուլը, այսինքն կարմիր սրտիկը կարմրում է, հա, այսպես մինչև վերջին փուլը, այս բանալին, որ մենք տեսնում ենք։ Ահա, այսպիսի հիանալի ակցիա է, շատ մեծ հաջողության բանալին կոնկրետ ինքը մեր մեծ թիմի խորհրդանիշն է համարվում, որը միավորված է ընդհանուր արժեքների, խնդիրների եւ նպատակների շուրջ։ Կարծում եմ շատ կլինեն մասնակիցները, ես որ անպայման մասնակցելու եմ, իմ թիմում շատ լիդերներ արդեն մասնակցել եւ ստացել են իրենց հաջողության բանալիները եւ պատրաստվում ենք մասնակցելու եւ այս գեղեցիկ կախազարդերը նվեր ստանալու համար։ Այսքանը այս ակցիայի մասին, սիրելիներս։